Շնորհակալություն։ Պարոն Ֆարմանյան, ճիշտն ասած հարցս հանել էի, բայց այնպես հետաքրքիր մի հատ պատասխան եք տվել այդ կոռուպցիայի հետ կապված, էլի։ Օրինակ, լրիվ անկեղծ եմ ասում, օրինակ, որ ասեիք, որ դե այն ժամանակ համակարգը տենց էր աշխատում, հա, դե մենք էլ ստիպված տենց էինք աշխատում, իսկ շու միտեղ կընդունեի դա, էլի, բայց երբ որ դուք ասում եք, որ եղել են վատ երևույթներ, բայց մենք տենց կապ չունենք դրա հետ, ես մի քիչ զարմանում եմ, էլի։ Նոր գործընկերներիցս մեկը տեղ ասաց, որ ասեցիք, հիմա էլ կան երևույթներ, միանշանակ կան ու այդ երևույթները պետք է գնալ այդ ճանապարհով ու ոչնչացնել, այդ թվում նաև խորքում։ Համակարգային կոռուպցիան, հարցս ինչի մասին է, հա, ըստ ձեզ համակարգային կոռուպցիա իրանից ինչ է ներկայացնում։ Երկրորդ հարցս, ձեր աշխատած ժամանակ դուք տասնյակ տարիներ պետք համակարգի աշխատող եք եղել, եղել է համակարգային կոռուպցիա, թե ոչ, ու ես կարծում եմ, որ այդ հարցին դուք չեք կարող պատասխանել, որ ոչ չի եղել, եւ այդ կոնտեքստում երրորդ հարցս, այդ թվում նաեւ մատնանշել եք զրո հարկի բան եք, առաջարկ ունեք, երբևիցե համակարգում աշխատելուց ձեր վերադասներին առաջարկ արել եք, որ եկեք այս օրինակ հարկը սենց փոխենք, որովհետեւ կարծում եմ հասկանում եք ոնց են քաղաքական որոշումները կայացվում, երբ որ փորձագետները լավ առաջարկում են քաղաքական որոշում կայացնողներին համապատասխան մեխանիզմներ։ Եվ չորրորդը, կներեք ուղիղ պիտի հարցնեմ, երբևիցե կաշառք վերցրել եք, թե ոչ։ Վերջի հարցին փորձեմ պատասխանել, նման հարց ընդունում եմ անձնական վիրավորանք, պարոն Գաբրելյան։ Հարցին չեմ պատասխանում, չի եղել նման բան, բնականաբար, չէր էլ կարող լինել։ Ուզում եք հավատացեք, ուզում եք չէ, ամենայն անկեղծությամբ եմ ասում, իմ դաստիարակությունը ինձ երբեք չի թույլ տվել, որ ես ինչ-որ արատավոր երևույթների մեջ լինեի։ Եվ ի սկզբանե, երբ որ տեղավորվել եմ աշխատանքի, իմ հայրը որոշել է, որ ես պետք է աշխատեմ անալիտիկ բլոկում։ Եվ երբ որ նայեք իմ կենսագրությունը, անալիտիկ վերլուծությունների բաժին, միջազգային հարաբերություններ, վարչարարության մեթոդաբանության բաժին, համալիր ստուգումների, ճիշտ է, վերջի պաշտոնավարումս եղել է Զվարթնոց օդանավակայանում։ Եվ այս առումով ես պատասխանատու եմ ինքս ինձ համար, որովհետև դուք ընտրում եք ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ։ Այս առումով հանգիստ եղեք, անհոգ եղեք։ Թե ինչ է համակարգային կոռուպցիան, ես դրա սահմանումը չեմ կարող տալ, իհարկե ենթագիտակցորեն պատկերացնում եմ ինչ է համակարգային կոռուպցիան, եւ երբ որ ասում եմ եղել են այդ արատավոր երևույթները, դա անզեն աչքով է երևում, երբ որ ես ասեմ չի եղել նման բան, մեզ հետևող հայրենակիցները կասեն սա սուտխոսան է։ Ոնց եք ընտրում ֆինանսավարկային բյուջետային հարցերի հանձնաժողովի նախագահ, պարոն Գաբրելյան։ Հիմա էլ կան։ Եվ նորից պետք է անդրադառնամ ձեր ցուցակին նախընտրական։ Խնդրում եմ ուղղակի, առաջարկում եմ, մի հատ նայեք, այ կգտնեք հաստատ։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Ֆարմանյան, ես ամենևին միտում չունեմ ձեզ վիրավորելու, ես զուտ, քանի որ ձեզ չեմ ճանաչում, ձեզ ուղիղ հարց եմ տալի, որտեղ մի քիչ ես չեմ պնդում, որ դուք վերցրել եք, ես հենց ակնկալում եմ, որ դուք պետք է ասեք ոչ, չեմ վերցրել, ես դա եմ ակնկալում ձեզանից, որ որպես նաև ընտրվող մարդ ապագայում, բայց խնդիրը հենց դրա մեջ է, համակարգային կոռուպցիան փորձեմ հասցնեմ հակիրճ նկարագրել ոնց է աշխատում, առավել ևս, որ նաև դուք միտված եք լինելու ձեր ապագա աշխատանքով համակարգային կոռուպցիայի հիմքերը քանդել, իսկ համակարգային կոռուպցիայի հիմնական հիմքը դա լղոզված մեկնաբանություն տեղ տվող օրենսդրությունն է եւ իրավական ակտերն են, որոնք որ հնարավորություն են տալի պաշտոնյաներին, որպեսզի այնտեղ, որտեղ որ կան չափորոշիչներով որոշումներ պետք է կայացվեն, պաշտոնյան է որոշում եւ վերջին ստորագրությունը իրանն է։ Տենց է համակարգային կոռուպցիայի հիմքը։ Իսկ հիմքը գնում է դեպի վերև, օրինակ դեպի Ավետիսյան Արմեն է գնում հիմքը ժամանակին։ Ես ենթադրում եմ, որ տենց ա եղել ու վստահ եմ, որ ճիշտ եմ, բայց ես այնուամենայնիվ բավարարված եմ ձեր պատասխանով, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Գաբրելյան։ Մեկ անգամ եւս հավաստիացնում եմ, ինձ հետ կապված անհոգ եղեք։ Այո, ես իմ ջանքերը ներդնելու եմ, ամեն ինչ անելու եմ, որ Հայաստանի քաղաքացու բարեկեցությունը ավելանա։ Իշահ մեր երկրի օրենսդրական նախաձեռնություններով ենք հանդես գալու մեր թիմով հանդերձ։ Ի դեպ, մի շատ լավ գաղափար հենց նոր ծագեց ինձ մոտ, իհարկե այդ գաղափարը վաղուց կար, երևի ինքս կնախաձեռնեմ, ուրեմն վարչական պաշտոն զբաղեցնող անձանց անձնական պատասխան անձնական ֆինանսական պատասխանատվության մասին օրենք պետք է երկրում ներդրվի մեր։ Եվ ես ձեզ կխնդրեմ քննարկենք միասին հետագայում։